հետևորդներ, երակեցարի շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք Խանջյան 2 կոտորակ 1 հասցեում, որտեղ տեղի է ունենում Nostalgia Music Place-ի պաշտոնական բացումը։ Որ մեր քաղաքում եւս մեկ գեղեցիկ վայր բացվեց, որտեղ հաճելի երեկոներ կարող են անցկացնել եւ մեր համակարգացները եւ մեր երկիր ժամանած հյուրերը։ Այնպես որ շնորհավորում եմ եւ մաղթում նորանոր հաջողություններ։ Բոլոր նրանց, ովքեր հենց հիմա գտնվում են Nostalgia Music Place-ում, ժողովուրդ ջան, այսօր հիանալի օր է, որովհետև այսօր Nostalgia Music Place-ի բացումն է։ Այսօր մեզ մոտ գեղեցիկ միջոցառում է։ Մենք հավաքվել ենք նշելու Nostalgia Music Place-ի բացումը։ Ունենք շատ համեղ խոհանոց, որտեղ կարող եք համեղ սնվել։ Մեզ մոտ կարող եք նշել ձեր ցանկացած առիթ, կորպորատիվներ, ծննդյանարողություններ, իվենտներ։ Այստեղ հնչում է որակյալ երաժշտություն։ Մեզ մոտ ընտանեկան միջավայր է։ Մենք աշխատում ենք մաքսիմում մեր հյուրերի համար ապահովել իրենց կոմֆորտը։ Մի խոսքով, մեր դռները բաց է բոլորի համար։ Սիրով սպասում ենք ձեզ Խանջյան 2 կոտորակ 1 հասցեում գտնվող Nostalgia Music Place-ում։ Այսօր ես հրավիրված եմ շատ գեղեցիկ Nostalgia Music Place երաժշտական շոուների մասնակցությամբ, տարբեր երգչուհիների երգիչների մասնակցությամբ բացմանը։ Մի խոսքով, մաղթում եմ երկար տարիների կյանք, երկար, այնուամենայնիվ ամբեղ, ինչքան կարա, լինի, թող լինի։ Ու ամենակարևորը, այսօր մեզ սպասում է հետաքրքիր շոու ծրագիր։ Համենալ անցկացնել ձեր երեկոները, լավ ժամանակ անցկացնել, ծննդյան առիթները նշել, մի խոսքով սիրով սպասում ենք բոլորից։ Մեզ մոտ շոու ծրագիրը բազմամաս ժանր է, որովհետև բացի այն, որ ելույթ են ունենում երգիչ երգչուհիներ, նաև առաջիկայում պատրաստվում է ներկայացնել մեր հյուրերին շատ գեղեցիկ բեմադրությամբ մյուզիկալ։ Եվ մենք ամեն բան անում ենք, որ մեր շոու ծրագիրը տարբերվի, ու ամենակարևորը այն է, որ այստեղ մեզ մոտ ընտանեկան ատմոսֆերա է, և մարդիկ գալիս են լիարժեք իրենց հաճելի ժամանցը կազմակերպելու և անցկացնելու։ Ամեն մեկը զգում է կարծես թե իրեն տանը, և ոչ մի լարվածություն մեր հյուրերի մոտ չի լինում, որտեվ մուտքից սկսած մենք դրա մասին մտածել և հոգացել ենք։ Ամեն օր ժամը 7-ից մեկնարկում ենք շոու ծրագիրը, և շոու ծրագիրն ավարտվում է գիշերը ժամը 12-ին։ Բոլորին սիրով սպասում ենք, որովհետև այստեղ հավատացած եղեք, որ ամեն մեկը իրեն շատ լավ է զգալու։